Պաշտպանության նախարարության նախկին շենքի բնակիչները կրկին գիշերել են շենքի մոտ։ Լրատվականի զրույցում շենքի բնակիչներից Յուրան պատմել է, թե ինչ առաջարկել պաշտպանության նախարարությունը և ինչ վիճակում են նրանք այս պահին։ Հիշեցնենք, որ պաշտպանության նախարարության նախկին շենքի բնակիչները փետրվարի 16-ից գտնվում են դրսում ոստիկանների կողմից շենքներ խուժելու և նրանց դուրս հանելուց հետո։ Ոչ մի լուծում չեն առաջարկում, ասում են կու ամսով տունկը տանգվեց հարակացարաններում, երկու ամսից հետո դուք ձեր հարցերը լուծեք, պետությունը հետ կնկարանի ձեր համար։ Իսկ դուք համաձայն եք, ինչ եք մտածում։ Չէ, մենք համաձայն չենք, ով համաձայն է գնացել է մի տարբերակ ունեն երևի երկու ամսից հետո իրենց հարցը լուծեն, մոտավոր մի 15-20 ընտանիք չի համաձայնվել, որովհետև այդ երկու ամսից հետո չեն կարա ոչ մի բան անենք։ Աշխատենք, ամբարձենք, երեխա պահենք, վարկ պահենք, թե որ մենք անենք։ Յուրա ջան, այս պահին դուք որտեղ եք գտնվում։ Այս պահին ես վերևը չեմ, շենքի մոտ չեմ, բայց հեսա մի քիչ հետո գնալու եմ։ Ուզում եմ հասկանալ, հիմա շենքում բնակիչներ կան, թե շենքը ամբողջովին դատարկվել է։ Շենքի դիմացը պալատկա են խփել, այնտեղ յոլ են գնում։